Շնորհակալություն։ Հարգելի Պարոնթունյան, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ձեր քննարկմանը ներկայացված օրենսդրական նախագծերի փաթեթի կարգավորման առարկան Հայաստանի Հանրապետությունում կիրառվող ակցիզային հարկի դրույքաչափերի վերանայումն է։ Որպեսզի հարցն ըստ էության քննարկվի, ձեր թույլտվությամբ կարճ պատմական ակնարկ կկատարեմ վերջին 3 տարիների համար, թե ինչ տրամաբանությամբ են փոփոխվել և կիրառվում ակցիզային հարկի դրույքաչափերը, մասնավորապես 2019 թվականին ընդունված օրենսդրական փոփոխություններով 2020 թվականի հունվարի 1-ից կիրառությունից հանվեցին ակցիզային հարկի տոկոսներով արտահայտված կամ այսպես կոչված արժեքային դրույքաչափերը։ Այդ պահի դրությամբ հիշեցնեմ, մենք կիրառում էինք 2 տեսակ դրույքաչափեր, և տոկոսներով արտահայտված, և հաստատում չափման բնայիրային միավորների նկատմամբ, և երկու հիմնական պատճառով այդ տոկոսային դրույքաչափերը հանվեցին։ Առաջինը այն էր, որ դրան զուգահեռ կիրառությունը բարդացնում է համակարգը, որովհետև հաշվարկվում էր տոկոսային դրույքաչափ, այնուհետև հաշվարկվում էր հաստատուն դրույքաչափը, համեմատություններ կատարում, և որը որ ավելի մեծ էր, դա վճարվում էր։ Եվ երկրորդ, տեսական գրականության մեջ խորհուրդ է տրվում սպառման հարկերից միայն մեկի մասով կիրառել արժեքային դրույքաչափ, իսկ ավելացված արժեքի հարկի պարագայում մենք արդեն իսկ արժեքային դրույքաչափ կիրառում ենք, հետևաբար մենք ակցիզային հարկի պարագայում պետք է կիրառենք միայն հաստատուն դրույքաչափեր։ Եվ ահա այս տրամաբանությամբ 2020-ի հունվարի 1-ից ուժի մեջ մտած օրենսդրական փոփոխություններով մենք կիրառում ենք միայն հաստատուն դրույքաչափեր, բայց քանի որ օբյեկտիվորեն գոյություն ունի գնաճ, և մենք հայտարել ենք մի քաղաքականություն, ըստ որի անուղակի հարկերի գծով բեռը պետք է աստիճանաբար բարձրացվի, սպառման հարկերի գծով բեռը պետք է աստիճանաբար բարձրացվի, և փոխարենը պետք է նվազեցվեն եկամտային հարկերի գծով դրույքաչափերը, այլ կերպ ասած ֆիզիկական անձանց և բիզնեսի հարկերը, և այս քաղաքականությունը մենք հետևողականորեն վերջին 3-4 տարիներին իրականացնում ենք, և որպեսզի ապրանքների գների բարձրացման պարագայում այդ գների կառուցվածքում ակցիզային հարկի կշիռը տարեց տարի չնվազի, մենք 2 գործիք ենք կիրառել։ Առաջին գործիքը նա է, որ ծխախոտի և ալկոհոլային խմիչքների համար նախատեսել ենք տարեց տարի դրույքաչափի բարձրացում, մասնավորապես ծխախոտի արտադրանքի համար յուրաքանչյուր տարի դրույքաչափը արդեն իսկ բարձրացրել ենք 15%, իսկ ալկոհոլային խմիչքների, հատկապես թունդ ալկոհոլային խմիչքների համար տարեկան 30%։ Մնացյալ ապրանքների համար ներդրել ենք, այո, 3 տարի շարունակաբար բարձրացրել ենք, մնացյալ ապրանքների համար ներդրել ենք դրույքաչափի ինքնաշխատ ճշգրտման համակարգ, օրենքով ամրագրել ենք գործակից, դա 3%-ի չափով գործակիցն է, ըստ որի առանց նոր օրենսդրական փոփոխությունների յուրաքանչյուր տարվա հունվարի 1-ին ակցիզային հարկի դրույքաչափը 3%-ով բարձրանում է, որպեսզի գնահատվող գնաճի տեմպին զուգահեռ բարձրանա նաև ակցիզային հարկի բեռը, ու վերջնական նպատակն, ինչպես արդեն ասացի, ապրանքների գների կառուցվածքում ակցիզային հարկի մասնաբաժինը պահպանելն է։ Իհարկե, վերջին շրջանի իրողությունները ցույց են տալիս, որ գնաճն ավելին է քան 3%-ը, և թերևս հենց դրանով է պայմանավորված այն, որ նախագծով ներկայացվող մեր առաջարկներից մեկը այդ 3%-ը 8%-ով փոխարինելն է։ Եվ նաև կցանկանայի նշել, որ մասնավորապես ծխախոտի արտադրանքի և ալկոհոլային խմիչքների ակցիզային հարկերի դրույքաչափերի բարձրացման այլ ավելի ագրեսիվ ճանապար ընտրվել էր նաև այն պատճառով, որ բացի այն, որ սրանք սպառմանը վնասակար սպառումի ենթադրող ապրանքներ են, նաև Եվրասիական տնտեսական միության տարածքում իրականացվում է անուղակի հարկերի, տվյալ դեպքում ակցիզային հարկի դրույքաչափի ներդաշնակեցման, հարմոնիզացման քաղաքականություն, և կա նաև ստորագրված համապատասխան համաձայնագիր, ըստ որի երկրները պետք է մոտենային ուղենիշային համարվող դրույքաչափին, հիշեցնեմ, որ այդ ուղենիշը 2024 թվականի համար 35 եվրոն էր 1000 գլանակի հաշվով, այսինքն 35 եվրոյին համարժեք ազգային արժույթով արտահայտված դրույքաչափ, և ծխախոտի արտադրանքի պարագայում, օրինակ, մենք դեռ 2023 թվականին, այսինքն համաձայնագրի կիրառության դեռևս նախավերջին տարում, հասել ենք այդ
սահմանագծին, ընդ որում ես թույլատրված էր նույնիսկ 20% ներքև մնալ, այսինքն 35-ի 80%-ը բավարարել, որը տվյալեքում 28 եվրոյին համարժեքն էր, բայց մենք հասել ենք 2023 թվականի արդյունքներով 34 եվրոյին։ Եվ ահա այս ամբողջի համադրմամբ առաջարկվում է հետագա բարձրացումը ծխախոտի արտադրանքի և ալկոհոլային խմիչքների պարագայում կատարել տարեկան 10%-ի չափով, իսկ մնացյալ ապրանքների համար, ինչպես արդեն ասացի, 8%-ի չափով, դա վերջին տարիների, վերջին շրջանի գնաճի ուղենիշային, այսպես կոչված, մեծությունն է, և նախագծերի փաթեթում ներառված մեկ այլ օրինագծով վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում առաջարկվող լրացմամբ առաջարկվում է պատասխանատվություն սահմանել ծխախոտի արտադրանքը տուփի վրա մակնշված առավելագույն մանածաղ գնից բարձր գնով իրացնելու համար։ Ինչու, որովհետև մենք ավելացված արժեքի հարկը հաշվարկում ենք ծխախոտի արտադրանքի տուփի վրա մակնշված առավելագույն մանածաղ գնից, մի օղակում, ներմուծվողի պարագայում ներմուծման փուլում, արտադրողի պարագայում հենց արտադրողի կողմից առաջին անգամ իրացման փուլում, իսկ հետագա արժեշղթան արդեն ազատված է, որովհետև մի կետից վերջնական գնի ԱԱՀ-ն արդեն հավաքագրվում է։ Եվ մենք այսպիսի պրակտիկա ունենք, բայց հակառակ դեպքերի համար, երբ որ օրենսդրությամբ սահմանված է որևէ ապրանքի իրացման նվազագույն գին, օրինակ օղու պարագայում ունենք իրացման նվազագույն գին, դա 1 լիտր 100% սպիրտի հաշվարկով 6000 դրամն է, հարկային օրենսգրքով ամրագրված կանոնի համաձայն, որը 40% սպիրտայնությամբ կես լիտր օղու հաշվարկով կազմում է 1/5-ը, որտեղ մի հատ 100%-ից անցնում ենք 40%-ի, այնուհետև 1 լիտրից կես լիտրի, հետևաբար ստացվում է 1200 դրամ։ Իհարկե, այստեղ էլ հարց կա, որովհետև մեր մոնիտորինգը ցույց է տալիս, որ դրանից ցածր գնով օղի պարզապես չկա շուկայում, և հետևաբար թերևս առաջին երկրորդ ընթերցման քննարկումների միջև ընկած ժամանակահատվածում կառավարությունը հանդես գա առաջարկությամբ այդ օղու իրացման նվազագույն գինը բարձրացնել, որպեսզի իմաստ ունենա, հակառակ դեպքում պետք է լինի առաջարկ դա հանել պարզապես։ Եվ հենց նշածս կարգավորումը վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում առկա, նախատեսում է վարչական պատասխանատվություն 300,000 դրամի չափով օղին սահմանված նվազագույն գնից ցածր գնով իրացնելու համար։ Հիմա տրամաբանական չէ օղու պարագայում ունենալ նման սահմանափակում, ծխախոտի պարագայում հայելաձև հակառակ սահմանափակումը չունենալ, արդեն առավելագույն մանածաղ գնից բարձր գնով վաճարկի համար 300,000 դրամ։ Թերևս սրանք են հիմնական կարգավորումները։